Տեր ողորմյա, պահպանի չի եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր։ Պահյա, պահպանյա եւ օրնյա զաղպյուրը զայս, ըս շինողը սորին եւ զնտանի սրա, եւ զառաջիկացյալ հավատացյալ ժողովուրդս եւ ամայն ազգս հայոց եւ եկեղեցիս Հայաստանյայց ընդովանյա սուրբ եւ պատվական խաչվդ քոյ խաղության, ֆրկյա ազատյա հերեւել եւ աներեւույթ շնավին, արժանավոր յա գոյթյան փառավորելս քեզ ընդհոր եւ ընդհոգվեց սրբո այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն օրնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մեր ոս պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, օրնյալ եղերուսնած սուրբ հոգու երթայիկի խաղաղություն եւ Տերն Իսուս Քրիստոս եղեցի ընձեզ, ընդ ամենեսյանը ամեն։